Արցախ վտանգված ժառանգություն եռալեզու պատկերագրքի երկրորդ մասն արդեն հրատարակված է։ Եթե 2023 թվականին հրատարակված գրքի առաջին մասում ներկայացված են 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հուշարձանները, ապա երկրորդ մասը ներառում է արդեն սեպտեմբերի արհավիրքից հետո այնտեղ մնացած հուշարձանները, որոնք այժմ վտանգված են։ Գրքի նպատակը իրականում մեկն է՝ բարձրաձայնել, հանրահռչակել մեր հուշարձանները, որոնք այսօր գտնվում են Արցախի տարածքում եւ գտնվում են վտանգված գոտիներում։ Մենք խնդիր ունենք այս հարցը միջազգային բոլոր ատյաններում բարձրացնելու, պաշտպանելու եւ հետապնդելու, որով էլ զբաղված է դժբախտաբար բացի պետությունից մնացած ժողովրդային մակարդակով Հայ Դատի գրասենյակները, այսօր մնացած հանրային եւ հասարակական կառույցները։